հասկանում եք հայ ազգ։ Մեզ դավաճանեցին, ծախեցին։ 30 տարի ապրեցինք ծարավ, հաղթանակի ծարավ, խաղաղության ծարավ։ Մեզ դավաճանեցին ու ծախեցին։ Աննա այդ ող տրան է այլել, վերասալս համում ոչինչ չի այլել։ Վեր Ալիևին կնգանը հրավիրյալը շուշի չայ խմելի, կյալույն չայ խմին, մենք ուրանք ենք ես հրավիրելու, այս սրպապիղցներ, ծախելի եքլը, տալի եքլը, են հազարավոր զոհերը պետք չիլել, մեր կյանք հավը չպտի խաղնեիք, ձեր խոխործ կյանքն ամատաղ կինելու ուրանց, տղեք երանից ես վեր շուտըք զոհվալ, ու ես ցավը տուք տսնանչիք։ Ոչ երանի նահանց ու վերանը ապրումա մհենք, ապրելույա ու ես տարապանք տանելույա։ Հանձնալըք Արցախը, տվալըք նաև Հայաստանը, հայոց պատմության վերջին էջը շրջալըք ցավով կսրտի։ Աստված լեհավեր գիտացալս վեր մարդիկ դավաճանելու են, մեզ ծախելու են, դուտա թուլ դուվաս չպիտեիր։ Վերջին օրնա, սահմանից քինյամը 45-րդ տեղ ենք հելել։ Պադրաստ ենք հելել մեր կյանքի գնավը, պահինք, բայց ափսոս վերտական հատալ չկ մեզ ծախալք, պեն չկա ասելի, երանի, հազար երանից ես տղեք վեր զոհվալըք, երանից ես, փառք ձեզ։